գիտելիքով զինված ու դպրության ճերակը վառած։ Վանաձորի բարձրագույն ուսումնական գլխավոր հաստատությունը 48-րդ անգամ իր դռները բացեց շուրջ 600 ուսանողների ու աշակերտների առջև։ Համալսարանի 15 դոկտոր պրոֆեսորներ, 150-ից ավելի դոցենտներ, վաստակաշատ մանկավարժներ ու դասախոսներ ողջունեցին ուսանողական բարդ ու հետաքրքիր գիտելիքներով ու արկածներով լի կյանք ոտք դնող երիտասարդներին ու աղջիկներին, խոստանալով բուհի նյութատեխնիկական հագեցվածությամբ ու մասնագիտական բարձր որակներ ունեցող պրոֆեսորադասախոսական կազմի ջանքերով ապահովել որակյալ ուսումնառություն։ Այսպես 2017-2018 ուսումնական տարում Վանաձորի պետական համալսարանի վարժարան է ընդունվել 154 աշակերտ, քոլեջ է ընդունվել 54 ուսանող, շուրջ 20 ֆակուլտետներում բակալավրի կրթական համակարգ է ընդունվել 289, իսկ մագիստրոսական համակարգ 90 ուսանող։ Համալսարանի ռեկտորի խոսքով, ինչպես նախորդ տարիներին, անցյալ ուսումնական տարում ևս ապահովվել է վարժարան, քոլեջ, բուհ ուսանողների ներքին շրջանառությունը։ Համալսարանի վարժարանից 53 հոգի դիմել են մեր բու, եւ որից 14-ը ընդունվել է անվճար համակարգ, 39-ը վճարովի համակարգ։ Շնորհավորում եմ բոլորին։ Քոլեջի շրջանավարտներից 6 հոգին, 25 շրջանավարտներից 6 հոգին դիմել են մեր բու, որպեսզի շարունակեն կրթությունը երկրորդ կուրսից սկսած։ Բնականաբար նրանք լավ սովորողներն են, առաջադեմներն են։ Ես ձեզ ցանկանում եմ քոլեջի շրջանավարտ այս տարվա ընդունվածներին, որպեսզի նրանք հետևեն իրենց ավագընկերների օրինակին և կրթությունը անպայմանորեն շարունակեն մեր բուն։ Նոր ուսումնական տարին ազդարարող խողանջների ներքո Վանաձորի պետական համալսարանում մեկնարկում է սեպտեմբեր 1-ին հանդիսավոր արարողությունը։ Ողջույնի խոսքով ու բարի երթի մաղթանքով հանդես են գալիս թե մի հոգևոր հայրն ու բուհի դասախոսները, բարձր կուրսերի ուսանողներ։ Մեր լեզագույն հարստությունն է կրթյալ հայը, դաստիարակված հայը, գիտնական հայը։ Այլ հարստություն մենք բացի հայից չունենք այս երկիր մոլորակի վրա, ովքեր մշտապես պանծացրել են մեր լեզու, մեր եկեղեցին, մեր գիտությունը և ազգային նկարագիրը պահպել է բարձրագույն հաստատություններում և ընդհանրապես կրթական ոճախներում։ Մեծ է դերը հայուսուցի դասախոսի, մեծ է գիտելիքը հայ ուսանողի և աշակերտի, և մենք բոլորս էլ անդրադառնում ենք, թե մեր երկրի պաշտպանությունը, թե մեր պաշտպանությունը դա կրթյալ հայի ձեռքին է։ Անգիրտ մարդը հայրենիք չունի, անգիրտ մարդը ազգին ժողովրդին պիտանի լինել չի կարող։ Ուստի և որքան կրթված է հայը, այդքան զորավոր է Հայաստանը։ Ասա է մեր դավանանքը, այս ձեռք ենք մենք ապրում, դուք սիրելի ուսանողներ, ուշադրություն դարձրեք, որ ձեր կյանքի ամենամեծ ներդրումն է, որ դուք կատարում եք այսօրվանից սկսած։ Որն է այն ներդրումը, թիմեք ներդրումը, որ ունեք ձեր երիտասարդությունն է, որ երիտասարդ տարիքում պետք է լավ սովորեք, որքան շատ սովորեք ու լավ սովորեք, այդքան հաջողություններ ունենաք հետագայում և ձեր կյանքի ողջ ընթացքում։ Երկրորդ ներդրումը ձեր ծնողների ներդրումն է, ովքեր հուսալով, հավատալով ձեզ, որ դուք վաղը միսոր պետք է հոգաք մեր երկրի և ձեր ընտանիքի խնդիրները իմաստուն երկրորդ։ Երրորդ ներդրումը դասախոսների ներդրումն է, ովքեր իրենց կյանքը չեն խնայում, ովքեր անմնացորդ սիրով տալիս են այն ամենը, ինչ ունեն անբարած տարիների ընթացքում։ Տեսնում եմ դասախոսների շարքը, նույնն է հարազատը բոլորի համար, ինձ համար ևս, հակառակ որ նրանց ոմանք տարիքի է դառաջանալով փայտ են դրում, ձեռնափայտ, նշանակում է, որ Տիգին Թումանյան, նշանակում է Տիգին Թումանյան, որ դուք ավելի առողջ պետք է լինեք, որովհետև ուսանողություն ձեր տարիք ունի։ Եվ սիրելի ուսանողներ, կրկին անգամ օրհնում եմ ձեզ և ուզում եմ բոլորս միասին հաղորդել այսօրվա համար, մեզ համար, մեր երկրի համար, ապա տեսնեմ բոլորս միասին հանուն հոր և որդվո և հոգուն սրբո ամեն, բարձր ձայնով, հայր մեր, հոր երկի ինսես, Սուրբ Եղիցյանում, Եկեղեցե արքայությունում, Եղիցին կամ, որպես երկինս և երկրի, սաց մեր հանապազով, դուր մեզ այսօր, և թող սպանդիս մեր, որպես և մեկ թող մերոց վազավանած, և մի դանիրս մեզի գործություն, այլ
Շնորհավորանքներին ու ճառերին հաջորդում է գիտելիքի բանալիի փոխանցման ու հանդիսավոր երթման արարողությունը։ Պատիվը շնորհված էր մագիստրանտ շրջանավարտներին և ամենաբարձր ցուցանիշներով բուհնդունված ուսանողներին։ Այսօր դուք, մեր սիրելի առաջին կուրսացիներ, մուտք գործելով քոլեջի դռնից ներս, դառնում եք նրա համերաշխ ընտանիքի մի մասնիկը, որն այսօհետ ուղեկից է լինելու ձեզ ձեր կյանքի ամենադժվար ճանապարհներում։ Վստահ ենք, որ այն ոգևորությունը և եռանդը, որով լցված եք այսօր, էլ ավելի կշատանա և միշտ ուղեկից կլինի ձեզ։ Դուք արդեն ուսանողներ եք, որը ևս մեկ ձեռք բերում է ձեր կենսագրության մեջ, որով սակայն բավարարվել պետք չէ, քանզի մեզ է սպասում դերբազում հաղթանակներ ու վերելքներ։ Լինելով նույն համալսարանին կից հենակետային վարժարանի աշակերտուհի, ուզում եմ սրտանց ողջունել բոլոր նորաթուխ աշակերտներին, մաղթելով երջանկություն, առողջություն, գիտելիքներով լի տարի։ Շատ հաճախ են ասում, որ գիտելիքներով հարուստ մարդը, թեկուզ և միայնակ, բայց աշխարհն է շուրջ կտա։ Սիրելի նորակոչ վարժարանցիներ, դուք կհամոզվեք դրանում, քանզի վարժարանի մի շակ աշակերտների գիտելիքներ մրցակցային են ամենուրեք։ Կրելով մերօրյա հերոս Զորիկ Գևորգյանի անունը, մենք պետք է ամեն սեպտեմբերին վարժարան մտնելիս հասկանանք, որ բացի գիտելիք ստանալը, մենք նաև հոգևոր ուժ ու սնունդ ենք ստանալու։ Երկրորդ անգամ մուտք եմ գործում Վանաձորի պետական համալսարան, վստահ լինելով մեր պրոֆեսորատոսախոսական անձնակազմի գիտելիքների տված կրթության վրա, և ես արդեն այստեղ նշեցի սովորելու տարիներին, երբ Եվրոպայում էի, անգամ այնտեղ է զգացվում, թե մեր ուսանողները ինչպիսի կրթություն ունեն, ինչպիսի գիտելիքներ ունեն, անգամ 90 ազգերի ներկայացուցիչների մեջ մենք իսկապես տարբերվում ենք։ Իսկ համալսարանը մեզ տալիս է ոչ միայն մասնագիտական կրթություն, այլ նաև թույլ է տալիս զբաղվել նրանով, ինչով որ սիրում ենք։ Եղել եմ Վանաձորի պետական համալսարանի հաղորդավարուհին, և տարիների ընթացքում հասկանում ես, որ համալսարանը քեզ տալիս է հնարավորություն դրսևորվելու մեկ այլ բնագավառում, որտեղ դու իսկապես ազատ ես և սիրում ես այդ գործը։ Ես շատ եմ մասնակցել ՎՊՀ-ի կազմակերպած օլիմպիադաներին, արդեն ծանոթ էի համալսարանին, գիտեի համալսարանի առավելությունների մասին, բայց այս ամեն ինչ այստեղ կատարվեց, այս պահին ավելի ոգևորիչ էր ու ավելի հուսադրող, որ իմ հույսերը կարդարանան, ու հուսամ անպայման լավ կսովորեմ, որ ես էլ լինեմ այն ուսանողների շարքում, որոնք որ հասել են ամենալավ բարձունքներին։ Այսպիսով նոր ուսումնական տարվա մեկնարկին առաջին կուրսեցիները կծանոթանան նոր արդեն համալսարանական մակարդակի կրթության առահետներին, կսովորեն Թումանյանի անունը կրող այս հաստատության բարքն ու կարգը։ Վանաձորի պետական համալսարանում նրանք հնարավորություն կունենան նաև բացահայտելու իրենց ստեղծագործական տաղանդներն ու զարգացնել մյուս հետաքրքրությունները, այնպես որ հերթական սերնդի ուսանողական լավագույն տարիները սկսված են։ Բարի երթ։ Հերմինե Յավրյան, Մարիամ Գալոյան, Համլետ Բաբանյան, Մոլորակ։